Բարև ձեզ։ Դվայս ամերիկյան պարբերականը գրում է. Ռուսաստանը շտապողականություն է ցուցաբերում հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման քողի ներքո Ղարաբաղյան կարգավորման նոր իրականություն ձևավորելու գործում, որպես առիթ օգտագործելով արևմտքի կողմից մեծացող հակառուսականության ալիքը։ Ղարաբաղյան կարգավորման մասով գոյություն ունի 3 զուգահեռ իրականություն՝ ԵԱՀԿ Մինսկի խումբ, արևմտյան ջանքերով առաքելություն և ռուսական նախաձեռնություն, իսկ հայ-ադրբեջանական հարաբերությունների նորմալացումը մասով գործում են երկու իրականություն՝ ռուսական եւ արևմտյան։ Փաստորեն, ըստ ամերիկյան կենտրոնի, Ղարաբաղյան եւ հայ-ադրբեջանական հարաբերությունների հարցերը դառնում են Ռուսաստան արևմուտք աշխարհակաղակական արճակատման եւ մրցակցության գոտի, որտեղ հարցերը լուծվելու են կողմերից որևէ մեկի շահերի հաշվին, հայկական կամ ադրբեջանական կողմի, բայց միևնույն է, ըստ կենտրոնի, շահելու են մեծ խաղացողները։ Հայաստանի ժամանելի ԵԱՀԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Էնդրու Շեֆերը նրանից առաջ Երևան էր այցելել ֆրանսիացի համանախագահը։ Նրանց այցելությունը հաջորդում է Ռուսաստանի հայտարարությանը, թե Միացյալ Նահանգներն ու Ֆրանսիան հրաժարվում են Մինսկի խմբի ներքո Ռուսաստանի Դաշնության հետ աշխատելուց Ղարաբաղյան հարցով։ Չնայած Մինսկի խմբի անդամ երկրների ներկայացուցիչները հայտարարում են, որ պատրաստ են աջակցել խաղաղությանը միասնաբար, բայց նրանք աշխատում են միմյանցից առանձին, ինչը նշանակում է, որ կողմերը յուրաքանչյուրն իր նպատակներն ու շահերն ունի։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարություն է տարածել առ այն, որ հայկական կողմը խախտել է հրադադարի ռեժիմը Արցախում ռուս խաղաղապահների պատասխանատվության գոտում, հավելելով, որ զոհեր, վիրավորներ չկան, թե ինչ միջադեպ է եղել Արցախում սահմանի որ հատվածում, Արցախի տեղեկատվական կենտրոնը կամ պաշտոնական որևէ աղբյուր չի մանրամասնում։ Վաղը Մոսկվայում սպասվում է Փաշինյան-Պուտին հանդիպումը, ռուսական աղբյուրները գրում են, որ քննարկվելու է Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ 2020 թվականի նոյեմբերի 9-ին, 2021-ի հունվարի 16-ին և նոյեմբերի 26-ին ձեռք բերված պայմանավորվածությունների կատարումը, այդ թվում տարածաշրջանում տրանսպորտային կապերի վերականգնման միջոցառումները։ Հայտնի չէ արդյոք փաստաթղթեր են ստորագրվելու։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի կարծիքով, եթե Ադրբեջանի առաջ քաշած Զանգեզուրի միջանցքն իրականություն դառնա, Հայաստանը կունենա տարածքային ամբողջականության խնդիր։ Ավելի ուշ կառավարության ղեկավարը պարզաբանել է, որ ասվածը վերաբերում է դեռևս խորհրդային տարիներին Ադրբեջանի կազմում առկա հայկական անկլավի հարցին, ավելի կոնկրետ Արծվաշենի անկլավին և Տավուշի մարզից այն տասնյակ կիլոմետր հայկական տարածքներին ու վարելահողերին, որ գտնվում են Ադրբեջանի տիրապետության տակ։ Ղարաբաղի ճակատագրովան հանգստացած Երևանում Հանրապետության հրապարակում նստացույց է սկսել պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Արթուր Վանեցյանը։ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն այս իրադրության մեջ դեռևս լուր է։ Մեր բոլորիս նպատակը մեկն է, բայց մենք որոշել ենք պայքարը իրականացնել ապա կենտրոն ցանցային ճանապարհով։ Ունենք հստակ գործողությունների պլան և որոշ ժամանակ անց դուք ամենօրյա ռեժիմով ականատես կլինեք այս բողոքի ակցիայի և մեկնարկող այլ բողոքի ակցիաների զարգացմանը և ընթացքի։ Այս պայքարը հանուն հայի է, հանուն հայկականության է, հանուն հայի լինել չլինելու է, հանուն Արցախի է և հանուն Հայաստանի է։ Այս պայքարը ընդհանրապես հանուն իշխանության չէ։ Այդ ամենին հասնելու համար մենք պետք է լուծենք միջանկյալ մի խնդիր, պետք է այս իշխանություններին հեռացնենք։ Մանդատը դնելը կամ չդնելը դա տեխնիկական հարց է։ Փողոցի ճնշման տակ իշխանապողությունը իրականացվելու է խորհրդարանում, և այդ մանդատները մեզ նաև պետք են գալու այդ գործը ավարտին հասցնելու համար։ Պատերազմում իրենց որդիներին կորցրած մի քանի տասնյակ ծնողներ այսօր հաղորդում են ներկայացրել գլխավոր դատախազություն, պատճառն ապրիլի 13-ին վարչապետ Փաշինյանի ազգային ժողովում արված հայտարարությունն էր։ Կարող ենք կանխել պատերազմը, որի արդյունքում մենք կունենայինք այս նույն վիճակը, իհարկե առանց զոհերի։ Զոհված զինվորների ծնողները գտնում են, որ վարչապետը հանցագործության մասին ինքնախոստովանական ցուցմունք է տվել։
Ուկրաինայում պատերազմի 54-րդ օրն է, Ուկրաինայի նախագահ Զելենսկին համոզված է, ռուս-ուկրաինական պատերազմի վճռորոշ ճակատամարտը Դոնբասում մեկնարկելու է մոտ ապագայում։ Զելենսկին կոչ է անում արևմտյան գործընկերներին ընդլայնել սպառազինության մատակարարման ծավալները։ Վաղը նախագահ Ջո Բայդենը Ֆրանսիայի նախագահ Էմանյուել Մակրոնի և արևմտյան մի շարք երկրների ղեկավարների հետ քննարկելու է Ռուսաստանի նկատմամբ նոր պատժամիջոցներ սահմանելու հարցը։ Թուրքական բանակը ներխուժել է հյուսիսային Իրաք։ Գործողության թիրախը քրդական բանվորական կուսակցության ճամբարներն են։ Թուրքական հեռահրահրետանին հարվածներ է հասցնում նաև Իրաքի տարածքին։ Մեր պայքարը կշարունակվի այնքան ժամանակ, քանի դեռ չի չեզոքացել վերջին ահաբեկիչը, հայտարարել է Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Ակարը։ Ինչպես գիտենք, այստեղ Կալիֆոռնիայում հայկական հարցերով զբաղվող օրենսդրական հանձնաժողովը scholarship կամ մրցույթ էր հայտարարել էսեիների, ինչպես նաև տեսողական արվեստի տեսքով էսեիները կրում էին ամերիկահայ ականավոր գործիչներ խորագիրը, եւ այսպես 3 առաջին տեղի մրցանակների են արժանացել Գլենդելից, Գլենդելի ավակ դպրոցի աշակերտ Ֆրանսին Ղազարյանի, երկրորդ տեղում Պալոս Վերդեսի ավակ դպրոցի աշակերտ Սին Չուի և երրորդ տեղում Վեննայսի ավակ դպրոցի Վերոնիկա Ղազարյանի էսեիներն են, ինչ վերաբերում է տեսողական արվեստին, ապա այն մարդ-մարդ հարաբերություն խորագիրներ կրում, առաջին տեղում է Կլերմոնթի համանուն ավակ դպրոցի աշակերտ Քալիարանի աշխատանքը, երկրորդ տեղում է Սան Հոզեի Արչբիշոփ Միթի High School ավակ դպրոցի Քլոի Լուի աշխատանքը և երրորդ տեղում է Բրբանքից ավակ դպրոցի Հայազգի Միքայել Բադալյանի աշխատանքը։ Ֆեդերալ դատարանը այսօր չեղարկել է օդանավակայաններում և հանրային տրանսպորտի այլ կենտրոններում դիմակներ կրելու պարտադրանքը, չնայած Բայդենի վարչակազմը երկարաձգել էր այդ պարտադրանքը մինչև մայիսի 3, այժմ արդեն ֆեդերալ առանձին գործակալություններն իրավունք են ունենալու ընտրել սեփական մարտավարությունը այս հարցում։ Լոս Անջելես քաունթին ներկայացրել է 2022-23 թվականների հաշվետու տարվա բյուջեն, որ կազմելու է 38.5 բիլիոն կամ միլիարդ դոլար։ Ասեմ, որ հիմնականում շեշտը դրվելու է հոմլեսներին կամ տնանքներին մշտական կացարաններ տրամադրելու խնդրին, մտավոր առողջության ծառայություններ տրամադրելուն, մատչելի բնակարանների տրամադրմանը, անվտանգության խնդիրներին, մասնավորապես ոստիկաններին տրվելիք հավելյալ վարժանքներին, տրեյնինգներին է գումար տրամադրվելու։ Snap և Medicaid ծրագրից օգտվողները պետք է նկատի ունենան, Snap, այսինքն սննդի աջակցության, Կալիֆոռնիայում food stamp-ի մասին է խոսքը, պետք է նկատի ունենան, որ ապրիլի 15-ից սկսած համաճարակային աջակցության հավելյալ միջոցների տրամադրման ժամկետը լրանում է, ինչը նշանակում է, որ ապրիլի 16-ից food stamp-ից օգտվողները առնվազն $100-ից քիչ աջակցություն են ստանալու նահանգից և պետությունից, նույնը չի կարելի ասել Medicaid-ի համար, Medicaid-ի շրջանակ տրամադրվող համաճարակային լրացուցիչ օժանդակության միջոցները կշարունակվեն մինչև համաճարակային տարվա ավարտ։ Բայդենը որոշում է կայացրել, նախատեսում է ավելի շուտ չեղարկել ուսանողական վարկերի կասեցման ժամանակահատվածը, երկարաձգել այդ ժամանակահատվածը այս պահի դրությամբ մինչև օգոստոսի 31-ը ուսանողական պարտքեր ունեցող անձին, իհարկե նրանց մասին է խոսքը, ովքեր ֆեդերալ վարկատու կազմակերպություններից են օգտվել, ոչ թե մասնավոր, մասնավորից օգտվողները դեռևս պետք է վճարեն, ովքեր որ ֆեդերալ միջոցներից են օգտվել ուսանողական վարկ վերցնելու համար, մինչև սեպտեմբերի 1-ը կարող են հետաձգել այդ վարկերի վճարները, դրանից հատկապես օգտվելու են PSLF ծրագրին դիմաց ուսանողները, նախկին ուսանողները, խոսքը Public Service Loan Forgiveness ծրագրի մասին է, բոլոր նրանք, ինչպես գիտենք, բազմիցս առիթ եմ ունեցել խոսել այդ մասին, ովքեր աշխատում են Public Service կամ հանրային ծառայության ոլորտում, կարող են դիմել իրենց ուսանողական վարկերի ներմանը որոշ իրավասության պայմաններում, առավելապես նրանք են օգտվելու այս չեղարկման ծրագրից, որովհետև այս ծրագրի, այսինքն ուսանողական վարկերի մասնակի ներմանը դիմելու ծրագրի պարտադիր պայմանները
պայմաններից մեկն այն էր, որ առնվազն 10 տարի ուսանողական վարկերը անձը վճարած լիներ։ Խոսքը 120 հաշվետու իրավասու ամիսների մասին է, եւ այս ամիսների ընթացքում, որոնք որ կասեցրել են, այսինքն չեք վճարել, այս ամիսները իրավասու ամիսներ են համարվում եւ դուրս են համվելու 120 պահանջվող ամիսների շարքից։ Հիշեցնեմ, որ ուսանողական վարկերի մասնակին ներման այս ծրագրին կարող եք դիմել մինչեւ այս տարվա հոկտեմբերի 31-ը, եթե աշխատում եք public service հանրային ծառայության ոլորտում, ուսուցիչներ, հրշեջներ, ոչ առևտրային կազմակերպություններ եւ այլն։ 350,000 ուսանողական վարկեր, հատկապես այն ուսանողների նկատմամբ, որոնք ունեն disability կամ հաշմանդամություն, ներման են ենթարկվել արդեն, իսկ ընդհանուր առմամբ 7 միլիարդի ուսանողական վարկ է ներման ենթարկվել հաշմանդամություն ունեցող ներկա կամ նախկին ուսանողների պարագայում։ Եվ կրթության դեպարտամենտը նախազգուշացնում է, որ կարող եք շարունակել դիմել ծրագրին համապատասխան փաստաթղթաշրջանառության կամ փաստաթղթեր ներկայացնելու միջոցով։ Նախ պետք է ներկայացնել SSA-ը, ապա պետք է ներկայացնել հատուկ հավաստագիր բժշկից, որը կփաստի, որ դուք մտավոր կամ ֆիզիկական հաշմանդամություն եք ունեցել վերջին 60 ամիսների ընթացքում, կամ այդ վիճակը երկարաձգվելու է առաջիկա 60 ամիսների ընթացքում։ Ծրագրից օգտվելու համար secure.disabilitychange.com/registration կամ հեռախոսահամարը 888-303-78-18։ Ավելի մանրամասն տեղեկությունների համար։ Գազի արժեքները շարունակելու են բարձրանալ, խոսքը ավտովառելանյութի մասին է։ Այս պահին 1 գալոնի դիմաց միջին արժեքը Կալիֆոռնիայում կազմում է $4.20, հուլիս ամսից սկսած գազի կամ ավտովառելանյութի արժեքի աճը ակնկալվում։ Դրա հետ կապված գիտենք, որ նահանգը եւ պետությունը աջակցության ֆոնդեր են նախատեսում, բայց հաստատված որևէ ծրագիր գոնե այս պահին դեռևս չկա։ Բայդենի ադմինիստրացիան երկարաձգում է Ուկրաինայից պատերազմից մազապուրց անձանց այս տեղապաստարանի դիմաց դեպորտացիայի կամ արտաքսման դիմելու դիմաց պաշտպանության ժամանակահատվածը։ Ներքին գործերի դեպարտամենտը վարչությունը տեղեկացրել էր, որ TPS կամ Temporary Protected Status ժամանակավորապես պաշտպանված կարգավիճակ էր տրվում Ամերիկայի Միացյալ Նահանգներում ապաստանի դիմացային ուկրաինացիներին, ովքեր այստեղ էին գտնվել առնվազն մարտի 1-ին կամ դրանից առաջ, նրանց նաև աշխատանքի work permit կամ հավաստագրեր էին տրվում։ Այսօր ժամեր առաջ ներքին գործերի դեպարտամենտը տեղեկացրեց, որ այս ժամանակահատվածը երկարաձգվել է, եւ այսպես ապրիլի 11-ին եւ դրանից առաջ, ովքեր որ հայտնվել են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, խոսքը Ուկրաինայի քաղաքացիների կամ այնտեղ մշտական բնակության իրավունք ունեցած անձանց մասին է, ովքեր որ ապաստարան են խնդրել Ամերիկայի Միացյալ Նահանգներից, ապրիլի 11-ին կրկնում եմ կամ դրանից առաջ 18 ամսվա կտրվածքով հնարավորություն կունենան պաշտպանվել արտաքսումից, այսինքն օրինական իրավունք ունենալ այստեղ բնակվելու եւ աշխատելու, նաեւ աշխատելու իրավունք են ունենալու։ Ընդհանուր առմամբ խոսքը 59,600 ուկրաինացիների մասին է, որոնք շարքում ունենք հոց թվով նաեւ հայազգիներ, ասեմ, որ այս ծրագրից օգտվելու TPS կարգավիճակ Temporary Protected Status կարգավիճակին դիմելու պորտալը կբացվի վաղը ժամեր անց։ Մանրամասն տեղեկությունների համար inspection.federalregister.gov։ Հղումը կկցեմ YouTube-յան տեսանյութին։ Մի քանի 45 թվով ապօրինի իմիգրանտներ են ձերբակալվել ԱՄՆ իմիգրացիոն կենտրոնի աշխատակիցների կողմից։ Նրանք հատել էին երկրի սահմանը, գտնվում էին Թեքսասի Բրուստեր Քաունթիում եւ մուտք էին գործել իրականում Մեքսիկոից, ուղվում էին երկրի միջին հատված։ Խոսքը կրկնեմ 45 ապօրինի իմիգրանտների մասին էր, որոնք մուտք էին գործել Ամերիկայի Միացյալ Նահանգներ ոչ օրինական տարբերակով։ Հիշեցնեմ, որ եթե Լոս Անջելես քաունթիում մատչելի բնակարան եք փնտրում, դրա համար հատուկ պորտալ է բացվել հատկապես հատուկ կարիք ունեցող անձանց համար՝ housing.lacounty.gov/content, համապատասխան հղումը կկցեմ YouTube-յան տեսանյութին։ Այնտեղ կա հասցեի համար որոնման տող, որտեղ կարող եք ներմուծել ձեր բնակության հասցեին եւ դրան մոտակայքում փորձել հասկանալ, փնտրել, թե ինչ մատչելի բնակարանային համալիր է
առաջարկվում։ Հիշեցնեմ, housing is key պորտալը փակ է, տների վարձավճարների, բնակարանների վարձավճարների աջակցության ծրագրին այլևս չեք կարող դիմել ապրիլի 1-ից, ովքեր որ դրա հնարավորությունն ունեն աշխատում են, պետք է վճարեն իրենց բնակարանների վարձավճարները։ Բայց եւ այնպես բոլոր նրանք, ովքեր դիմել են ծրագրին, ստիպված են լինելու մի քանի ամիս սպասել նահանգից պատասխան ստանալու համար, email տարբերակով իհարկե։ Եվ վերջում հիշեցնեմ California Dream Fund կամ Կալիֆորնիայի երազանքի ֆանդ ծրագրի մասին։ Այս ծրագրի շրջանակում մինչև 35 միլիոն դոլարի գրանտային ծրագիր է նախատեսվում տրամադրել ձեռնարկատերերին և փոքր բիզնեսներին Կալիֆորնիա նահանգում։ Ձեռնարկատերերը և բիզնեսների սեփականատերերը այս գրանտից օգտվելու համար պետք է training-ային ծրագիր անցնեն հատուկ կենտրոններում Technical Assistance Expansion Program ծրագրի շրջանակում և հաջողությամբ ավարտելուց հետո training-ը մինչև 10,000 դոլարի microgrant կամ microgrant կստանան։ Ծրագրի մանրամասները, այլ իհարկե աջակցության ծրագրեր այս կայքում կան, ծրագրի մանրամասները ca.loss.pa.ca.gov/funding։ Կրկին համապատասխան հղումը կկցեմ YouTube-յան տեսանյութին։ Այսքանն էի նախատեսել այսօրվա համար։ Կես գիշերնանց ժամը 2-ին ավարտում եմ իմ աշխատանքները բոլորի հաջող օրվա և աշխատանքի ընթացք մաղթելով լավ եղեք, ինչ ուր փաթ։